Հռոմի Սան Պիետրո ին Վինչոլի տաճարի առաստաղին հասնող կառույցների վրա նստած վերականգնողները փորձում են նոր լույս հաղորդել այն եկեղեցուն, որտեղ պահվում է Միքելանջելոյի ամենահայտնի գլուխգործոցներից մեկը՝ Մովսեսը։ Բազիլիկն իր անունը ստացել է այն շղթաների պատվին, որոնցով ըստ ավանդության Սուրբ Պետրոսը կապված է եղել նախ Երուսաղեմում, իսկ ավելի ուշ Հռոմի Մամերտինյան բանտում։ Կառույցը ներկայացնում է շինարարական տարբեր ժամանակաշրջանների հետաքրքիր համադրություն։ Այստեղ պահպանվել են հռոմեական դարաշրջանի մնացորդներ, որոնք միահյուսվում են վերածննդի շրջանի զարդարանքների հետ։ Արդիական վերականգնման աշխատանքները կենտրոնացած են կողային անցուղիների եւ խաչքարերի գեղագիտական տարրերի ու սվաղապատերի վերականգնման, ինչպես նաեւ խորանների եւ հուղարկավորման հետ կապված հուշարձանների վերականգնման վրա։ Հատակից մի քանի մետր բարձրությամբ մասնագետները հեռացնում են առաստաղի սկզբնական մակերեսը ծածկող մոխրագույն ներկիշերտը, ցանկանալով բացահայտել 15-րդ դարի վերջի գույները։ Մենք բացահայտում ենք բազմագույն վահանազարդերը, որոնք անհայտ ժամանակահատվածում թաքնվել եւ միատեսակ ներկով են ծածկվել։ Այստեղ մենք տեսնում ենք ծածկույթի հեռացումը, որը կբացահայտի 1400-ականների վերջի բնօրինակ նյութը։ Տաճարի վերականգնման աշխատանքները ֆինանսավորում է Եվրամիությունը։ Նախատեսվում է, որ աշխատանքները պետք է ավարտվեն այս տարվա ամռանը։ Դեռ ամեն ինչ չի ավարտվել, սակայն արդեն աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են աջ միջանցքի առաստաղի վրա արդեն տեսանելի զարդարանքներ։ Զարդանախշերը պատվիրել է Դելա Ռովերը ընտանիքը, որը վերածննդի դարաշրջանում հովանավորել է բազիլիկը։ Ընտանիքի կարդինալներից մեկը, որն ընտրվել է որպես Հռոմի Պապ Հուլիոս II, նաև հանձնարարել է Միքելանջելոյին կառուցել իր հուշարձանային դամբարանը եկեղեցու ներսում։ Միքելանջելոն 4 տասնամյակ նվիրել է նախագծին, որի կենտրոնական մասը Մովսեսի 2.35 մետրանոց արձանն է։ Disney Cruise Line-ի ամենամեծ նավը Disney Adventure-ը պատրաստվում է իր առաջին ճանապարհորդությունը սկսել Սինգապուրից։ Ընկերությունը, ընդլայնելով իր ներկայությունն Ասիայում, առաջարկում է մեծ թեմատիկ գոտիներ եւ Marvel-ի հերոսներից ոգեշնչված տեսարժան վայրեր։ Սինգապուրի Marina Bay-ի զբոսանավային կենտրոնում գտնվող 6700 տեղանոց նավը կիրականացնի 3 եւ 4 գիշերային ճանապարհորդություն դեպի ոչ մի տեղ։ Հյուրերը կվայելեն ամբողջությամբ նավի վրա կազմակերպված տարբեր միջոցառումներ եւ հանգստի զանազան հնարավորություններ։ Ուրախ ենք ներկայացնել մեր լիովին նոր նավը Disney Adventure-ը, որը մեր նավատորմի ամենամեծ նավն է։ Այն միանում է իր քույր նավերին, բայց մի փոքր առանձնահատկությամբ։ Նավը նախատեսված է նոր դեմոգրաֆիական խմբի համար, նոր լսարանով եւ պատմությունների նոր ընկալմամբ։ Մենք անհամբեր ենք տեսնելու, թե մեր նոր հյուրերը ինչպես կարձագանքեն այս ամենին։ Նավի 7 թեմատիկ գոտիներից մեկը Marvel Landing-ը բացօթյա զվարճանքի տարածք է, որի կենտրոնում տեղակայված է Iron Cycle Test Run կոչվող ռոլեր քոստերը, նավի վրա առաջին նմանատիպ ատրակցիոնը։ Նավի կենտրոնում գտնվում է Imagination Garden-ը, բազմահարկ հեքիաթային ոճով բակը, որը շրջապատում է եռահարկ շենքի բարձրություն ունեցող դղյակը, կանաչապատ տարածքներով եւ կենդանի ելույթների համար նախատեսված բեմով։ Disney Adventure-ը ժամանել է Սինգապուր ջրային թնդանոթների ողջունի եւ հրավառության ուղեկցությամբ, նշելով նավի պաշտոնական ընդունելությունն իր նոր հիմնական նավահանգստում։ Փենսիլվանիայի Ֆիլադելֆիա քաղաքի հայտնի կենտրոններից մեկում ծաղկային պայթյուն է տեղի ունեցել։ Բացվել է ցուցահանդես, որը սրահները լցրել է այգիներով, վառ բազմագույն ծաղկային ցուցադրություններով, ստեղծելով յուրահատուկ եւ հիասքանչ մթնոլորտ։ Այցելուները շրջում են վառ վարդագույն ալպիական մանուշակների, նուրբ սպիտակ խոլորձների եւ մանուշակագույն նարնջագույն ու դեղին երանգների կակաչների միջով, կանգ առնելով, որպեսզի լուսանկարվեն տարբեր կոմպոզիցիաների կողքին։ Այս տարվա ցուցահանդեսի թեման է ամերիկյան այգեգործության ծագումը։ Միջոցառման մասնակից Պատրիսիա Ռեյդ Մերիտը վստահեցրել է, որ ցուցադրություններն անհավանականորեն գեղեցիկ են եւ ստիպում են մտածել Գարնան Գալստյան եւ բնության գեղեցկության մասին։ Շատերի համար ցուցահանդեսը նշանակում է սեզոնային ծես եւ հնարավորություն ձմռանից հետո բնության հետ վերամիավորվելու համար։ Նրանք համոզված են, որ այգեգործությունը կարող է հանգստություն պարգևել մարդկանց։ Ֆիլադելֆիայի ծաղկի ցուցահանդեսն անցկացվում է 197-րդ անգամ։ Այն աշխարհում ծաղկի ամենամեծ եւ ամենահին փակ ցուցահանդեսն է, որը տարեկան ավելի քան 250,000 այցելու է ունենում։
Ռիո դե Ժանեյրոյում լողափի մատչելիության նախագիծը հնարավորություն է ընձեռել հաշմանդամություն ունեցող եւ շարժողական սահմանափակումներ ունեցող մարդկանց մտնել Կոպակաբանա լողափի ջրերը։ Հատուկ ջրային անվասայլակների եւ կամավորների աջակցությամբ նրանք վայելել են օվկիանոսի ջուրը։ 2008 թվականին սկսված լողափ բոլորի համար նախաձեռնությունն առաջարկում է հարմարեցված սարքավորումներ, այդ թվում ավազի եւ ջրի համար նախատեսված հատուկ անիվներով ջրային աթոռներ, նաեւ այնպիսի ենթակառուցվածքներ, ինչպիսիք են լողափի թեքահարթակները, հասանելի արահետները եւ հատուկ պատրաստվածություն ունեցող կամավորները, որոնք օգնում են մասնակիցներին մտնել ջուրը եւ լողալ օվկիանոսում։ Սա անվճար նախագիծ է։ Մենք այստեղ ենք առաջարկելու այն հյուրընկալ միջավայրը, որին հաշմանդամություն ունեցող անձինք արժանի են լիարժեք եւ որակյալ լողափային հաճույքը վայելելու համար։ Ծրագրին մասնակցել է նաեւ բրազիլացի հայտնի պարող եւ պարուսույց Կարլինյոս դե Ժեսուսը, որը վերջերս սկսել է անվասայլակ օգտագործել երկկողմանի տրոխանտերային բուրսիտի եւ ջիլերի բորբոքման պատճառով։ Նախագծի կայքի համաձայն լողափ բոլորի համարը գործում է Ռիոյի 5 լողափում, յուրաքանչյուր վայրում օրական սպասարկելով հաշմանդամություն ունեցող մոտ 50 անձի։ Ստեղծման օրվանից ի վեր ապահովել է մոտ 3500 ծառայություն։ 85-ամյա Աննի Ին դե Բետուով Կվակմանն իր ամբողջ կյանքում կրել է Վոլենդամի, Ամստերդամից հյուսիս գտնվող փոքրիկ գյուղի ավանդական հագուստը։ Չնայած Վոլենդամը հայտնի է իր ավանդական հագուստով, Աննին այժմ միակ մարդն է, որն այն ամեն օր կրում է հանրության մեջ։ Վոլենդամի կանացի զգեստը իր բարձր սրածայր գլխարկով հոլանդական ավանդական հագուստի ամենաճանաչելի ձևերից մեկն է։ Ամենօրյա հագուստը ներառում է սև բաճկոն, կարճ շարֆ, գոգնոց, երկար կիսաշրջազգեստ, կարմիր մարջանե ուլունքներով ամուր վզնոց եւ սև կոշիկներ։ Հագուստը հաճախ է հայտնվում զբոսաշրջիկների բացիկներում, բայց տուրիստական արդյունաբերությունից դուրս այլևս ոչ ոք այն չի կրում առօրյա կյանքում, բացի Անիից եւ մեկ տարեց կնոջից, որն այլևս դուրս չի գալիս տանից։ Մինչև 1950-60-ական թվականները Վոլենդամում գրեթե բոլորը հագնվում էին Աննիի նման, սակայն հետագայում, երբ մարդիկ սկսեցին գործի գնալ գյուղից դուրս, դադարեցին նման հագուստ կրել։ Աննին նույնիսկ մի քանի անգամ փորձել է սովորական հագուստ կրել, երբ իր դպրոցահասակ երեխաներն ասել են, որ ֆերմերի տեսք ունի, սակայն նոր հանդերձանքի հետ չի կարողացել հարմարվել եւ վերադարձել է իր ավանդական հագուստին։ Կինը ցավում է, որ ավանդույթն ամենայն հավանականությամբ կվերանա իր հետ միասին։ Մարոտ Հարվերդյան, Այլ լուրեր։